1915 թվականի ապրիլի 24-ին Պոլսում ձերբակալում ու դեպի Չանքրը եւ Այաշեն աքսորում մոտ 800 հայ մտավորական, գրողներ, արվեստագետներ, բժիշկներ, մանկավարժներ, հասարակական գործիչներ։ Աքսորի ճանապարհին նրանք ենթարկվում են զրկանքների ու նվաստացումների, մեծ մասը սպանվում։ Այդ քայլով իշխանությունները ցանկանում են զրկել հայությանը նրա ղեկավարող և կազմակերպող ուժերից։ Արդեն հունիսին Պոլսում կեղծ ապստամբությունների հիման վրա ձերբակալվում ու մահապատժի են ենթարկվում հնչակյան կուսակցական նշանավոր գործիչ Փարամազը, Մաթևոս Սարգսյանը և նրա կուսակցական 19 ընկերները։ Ապրիլի 24-ին, երբ իթիհատականները Ստամբուլում ձերբակալում էին հայ մտավորականների, գրող, փաստաբան, քաղաքագետ Գրիգոր Զորհապին դեռևս շրջանցել էին։ Հայտնի գործիչը ամենքեր փորձում էր ազատ արձակել անմեղ ազգակիցներին։ Նա դիմում է պետական բարձրաստիճան պաշտոնյաներին, որոնցից շատերի հետ մտերիմ էր, այդ թվում ներքին գործերի նախարար Թալիաթին, խորհրդարանի նախագահ Սայիդ Հալիմ Փաշային։ Նրանք բոլորը Զորհապին տալիս էին դրական հուսադրող պատասխաններ։ 1915 թվականի հունիսի 2-ին գիշերը ձերբակալումից ժամեր առաջ Գրիգոր Զորհապը Սեղքլ Դողիան ակումբում Թալիաթի ու Հալիլ Բեյի հետ էր։ Կեսգիշերին Զորհապը վեր է կենում տուն գնալու։ Թալիաթը ոտքի է կանգնում, մոտենում Զորհապին ու համբուրում այդը։ 2 օր առաջ նա արդեն ստորագրել էր Գրիգոր Զորհապին և մեկ այլ հայ պատգամավոր Վարդգես Սերենգյուլյանին ձերբակալելու հրամանը։ Հենց այդ գիշեր թուրքերը ներխուժում են Զորհապի տուն, ձերբակալում նրան և Սերենգյուլյանի հետ բռնի տեղահանում։ Նրանց ասվել էր, որ ռազմական արտակարգատյանում դատելուց անմիջապես հետո տանելու են Դիարբեքիր։ 1915 թվականի հուլիսի 15-ին կնոջը Կլարային ուղված վերջին նամակում Զորհապը գրում է. «Ինձ դատելու համար Ստամբուլից Դիարբեքիր ուղարկողները ոչնչացնելու համար են ուղարկում. Դիարբեքիրում սարսափելի բաներ են կատարվում. Աստված գիտի, չնայած ամեղ եմ, բայց այնտեղից ողջ դուրս չեմ գա»։ Ընթացքում Զորհապը նամակներ է գրել նաև Հալիլ Բեյին, Թալիաթին, Հյուսեին Ջահիդ Բեյին և Գերմանիայի արտակարգ և լիազոր դեսպան Վանգենհայմին, որ իրեն թույլ տան վերադառնալ։ Ուրֆայից հեռանալուց որոշ ժամանակ անց հատուկ կազմակերպության կազմում աշխատողներ Չերքես Ահմեդն ու Նազմը Զորհապին Վարդգես Սերենգյուլյանին սպանում են, քարով ջախջախելով գլուխները։ Այնուհետև Զորհապի ձեռքի ժամացույցն ու մատանին վաճառում են Ուրֆայի շուկայում։ Հրեշավոր այս սպանությունը փորձեցին թաքցնել։ Ուրֆայի քաղաքապետարանի բժիշկը զեկույց կազմեց, ըստ որի Զորհապը իբր մահացել է սրտի կաթվածից։ Զորհապի սպանության լուրը նրա կնոջը հայտնում է անձամբ Թալիաթը։ Բանաստեղծ Դանիել Վարուժանին թուրքական ոստիկանությունը ձերբակալեց ապրիլի 24-ին երեկոյան ժամը 11:00, երբ նա կնոջ Արաքսիի ու երեխաների հետ տանն էր։ Կենսագիրների վկայությամբ դուռը բացում է Արաքսին, նրան հրելով ներս է մտնում երեք հոգի, հարցնելով. «Էֆենդին ուր է»։ Սկսում են խուզարկել Վարուժանի գրասենյակի դարակները, ինչ գտնում վերցնում են։ Կնոջը ասում են, թե ամուսնուն տանում են որոշ թղթեր ստորագրելու համար։ Այդ ժամանակ Արաքսին երեխայի էր սպասում։ Սպասելով մինչև առավոտ, Վարուժանի կինը հասկանում է, որ ամուսնուն աքսորել են։ Բանաստեղծին տեղափոխել են Չանղրը, որպես կալանավոր։ 1915 թվականի օգոստոսի 26-ին Դանիել Վարուժանին Չանղրըից տեղափոխում են Այաշ, Թյունե գյուղի մոտ, որտեղ վարձկան քրդերը կազմակերպում են դավադրություն։ Արդյունքում 31-ամյա Վարուժանը բանաստեղծ Ռուբեն Սևակի և ևս 3 այլ աքսորիալների հետ դաժանորեն սպանվում է։ Նույն օրը տարօրինակ զուգադիպությամբ ծնվում է Վարուժանի 3-րդ զավակը։ Վարուժանի սպանությունից հետո թուրքերը բռնագրավում են նրա ձեռագրերը։ Կինը դրան կարողանում է հետ ստանալ միայն 1919 թվականին փրկագին վճարելով։ Դանիել Վարուժանը բանաստեղծ էր, ուսուցիչ և որևէ կապ չուներ քաղաքականության հետ։ Օսմանյան կայսրության համար վտանգ չէր ներկայացնում, սակայն դառնում է այդ ողբերգական իրադարձությունների զոհը։ Պոետ, գրող, հայ ազգային խորհրդի անդամ Սիամանթոն 1915 թվականի ապրիլի 24-ին շատ այլ հայ մտավորականների հետ ձերբակալվում է և ամիսներ շարունակ հալածանքների ենթարկվում Այաշի բանտում։
Բանտից նա կարողացել է 5 նամակ քարտուղարկել իր ընտանիքին։ Բանտից դուրս եկած ցանկացած նամակ խստորեն քննվել է բանտային ցենզուրայի կողմից։ Այդ պատճառով Սիամանթոն շատ տեղեկություն չի կարողացել հայտնել հարազատներին։ Նամակների միջոցով փորձել է զվարթություն հաղորդել ընտանիքի անդամներին, հետաքրքրվել է իր սիրած աղջկա Մանիկ Պերպերյանի որպիսությամբ, հույս այտնել, որ շուտով կտեսնվեն։ Աշխարհ գիտե, որ ոչ մի առնչություն չունին ոչ քաղաքականության և ոչ ուրիշ անցանքի հետ, գրել է նա նամակներից մեկում։ 37-ամյա բանաստեղծը սպանվել է 1915 թվականի օգոստոսին թուրքերի կազմակերպած հայերի զանգվածային ծեծի ժամանակ։ Սիամանթոն այն խմբի մեջ էր, որին Անկարայից ոչ հեռու մի ձորում թուրքերը վայրագաբար տանջել էին զենքով, բրիչներով, քարերով, կացիններով։ Պատմում են, որ մյուս օրը թուրքերը Անկարայի փողոցներում շրջում էին հայ մտավորականների եվրոպական հագուստներով։ Սիամանթոյի շատ գործեր այդպես էլ անավարտ մնացին։ Կոմպոզիտոր, երաժշտագետ, երգիչ, բանահավաք Վարդապետ Կոմիտասը 1915 թվականի ապրիլի 24-ին հայ այլ մտավորականների պես ձերբակալվում է ու աքսորվում դեպի սիրիական անապատները։ Նրա լավ ընկեր թուրք բանաստեղծ Էմին Յարդաքուլի և ԱՄՆ դեսպան Հենրի Մորգենթաուի միջամտության արդյունքում Կոմիտասը ազատ է արձակվում։ Նա Չանքարեի աքսորից պոլիս է վերադառնում Թալիաթի հատուկ հեռագրով։ Չանքրեից միայն 5 հոգու է հաջողվել վերադառնալ, որոնցից մեկը բժիշկ Վահրամ Թորգոմյանն էր, մյուսը Կոմիտաս վարդապետը։ Զգայուն հոգու տեր Կոմիտասը հոգեկան խանգարում է ստանում։ Բժիշկ Վահրամ Թորգոմյանի հորդորով նախպարկում է Շիշլիի ֆրանսիական Լափե հիվանդանոցը, այնուհետև հակառակ իր կամքին տեղափոխվում Ֆրանսիա Վիլժուիֆ հոգեբուժարան։ 20 տարի հոգեբուժարաններում անցկացնելուց հետո Կոմիտասը մահանում է Փարիզում 1935 թվականին։ Միջև մահվան օրը հայ մեծանուն երաժիշտը այլևս երբեք դաշնամուր չնվագեց, չերգեց ու չստեղծագործեց։ Նրա հավաքած երաժշտական նմուշների մի մասը ոչնչացվել է հայկական ջարդերի ժամանակ։ Երկար տարիների վեր ընդունված էր համարել, որ Կոմիտասի մոտ շիզոֆրենիա է զարգացել, որի հետևանքով էլ մահացել է։ Սակայն վերջին հետազոտությունները հերքում են այդ վարկածը։ Փարիզի երկու հոգեբուժարանների առաջատար մասնագետ բժշկության դոկտոր Լուիս ֆոն Հովանիսյանի վստահեցմամբ Կոմիտասը հետ տրավմատիկ խանգարում է ունեցել, որը հնարավոր էր բուժել, սակայն ոչ ոք չի արել դա, չնայած որ այդ ժամանակ գործում էր այսպես կոչված Կոմիտաս վարդապետի օգնության կոմիտեն։ Նոր վարկածի կողմնակիցները կարծում են, որ երգահանին խաբեությամբ են տարել հոգեբուժարան, ցեղասպանության սարսափների մասին չխոսելու համար հաշվի առնելով Կոմիտասի մեծ համբավը Եվրոպայում։ Վստահեցնում են, որ վարդապետը լռել է դեղահաբերի ազդեցության տակ, որոնցով նրան իբր բուժում էին Կոստանդնուպոլսի կլինիկայի թուրք բժիշկները։ Իսկ մահվան պատճառը, ինչպես պարզել են հետազոտողները, ոսկրաբորբն է եղել։ Փարիզի կլինիկայում հիվանդները կոշտ կոշիկներ էին հագնում, Կոմիտասը քերել է ոտքը ու վարակվել։ 1936 թվականի գարնանը Կոմիտաս վարդապետի աճյունը տեղափոխվում է Հայաստան և հողին հանձնվում Երևանում, մշակույթի գործիչների պանթեոնում։